tam ze zbočené. Stáličí vás Սա խոսում է նրա մասին, որ իրենք ռիսկ են տեսել, քաղաքական ռիսկ են տեսել։ Իմ տեխնացության մեջ նրանք տեսել են քաղաքական ռիսկ։ Որտեւ նախագահի տեղակալի կարգավիճակը, դա պաշտոն ես չեմ համարում, ես սա պաշտոնի համար պայքար չի, բերում է լրացուցիչ ուշադրություն, բերում է հեղինակություն, բերում է ազդեցություն եւ հանձնաժողովի նախագահի տեղակալի կողմից ասված որևէ միտք, որևէ գնահատական ունի այլ նշանակություն եւ ազդեցություն, քան հանձնաժողովի անդամի կողմից։ Հատկապես, երբ որ նախագահի տեղակալը փաստացի դառնում է ընդդիմության առաջին ներկայացուցիչը այդ հանձնաժողովի։ Ձեր անձով պայմանավորված չի դա, որևէ կերպ ձեր անձով չեք պայմանավորվում։ Ես ասացի նաեւ մինչ այս, որ դա կապված է իմ անձի հետ եւ իմ քաղաքական նկարտումների եւ քաղաքական համարձակ գործունեության հետ։ Ես տեղեկություն չունեմ ընդդիմության, այս խմբակցության, Հայաստան խմբակցության ներսում այլ տեխնացու առաջադրելու որևէ քննարկման մասին։ Այսինքն եթե 3 անգամ առաջադրվել է մի տեխնացու, ապա ի՞նչ հանգամանքներում եւ ի՞նչ նպատակով պետք է փոխվի տեխնացուն, դրա պատճառը չկա։ Եվ ունիս 6-րդ անգամ։ Ունիս 6-րդ անգամ։ Օրենքը չի սահմանափակում, հնարավոր է 12, 25, 40 անգամ ես, ուտը նկատում եք, ես արդեն ինձ համար դարել է սա հաճելի գործ և յուրաքանչյուր հաջորդ նիստը առաջացնում է շատ ավելի մեծ հետաքրություն հանրության շրջանում։ Ես մի հարց տվեցի, հիշում եք 5-րդ գումարման պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի անունը, ոչ մեկը չի հիշի։ Բայց ես հավաստիացնում եմ, որ 8-րդ գումարման պաշտպանության և անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահի տեղակալի թեման դեռևս շատ երկար կհիշեմ և մեր քաղաքացիները, և փորձագիտական հանրույթը, և նաև քաղաքական Գիտեք, մենք շատ լավ գիտենք խմբակցությունը, հատկապես շատ լավ գիտի իր ավունքները և լիազորությունները, և գիտի թե որ դեպքում ինչպես պետք է անել, և Անդրանիկ Քոչարյանը չէ, որ պետք է մեզ հուշի, թե մենք ինչպես վարվենք կամ փորձենք տարբեր ձևերով ճնշել, պարտադրել ընդդիմության ամենամեծ ներկայություն ունեցող խմբակցությանը գործել իրենց շահերի տիրույթում։ Իսկ մենք գործում ենք մեր շահերի տիրույթում, խմբակցությունը ունի հստակ դիրքորոշում, և դիրքորոշումը արդեն 3-րդ անգամ է արտահայտվում է կոնկրետ տեխնացուի առաջադրումը։ Ռուսներ այս իրավիճակում անընդհատ պաշտպանության անվտանգության հանձնաժողովի նիստը չի կայանում, հետաձգվում է, ի՞նչ նպատակ է դրել իշխանությունները։ Ես ասացի նաև, որ սա որևէ խոչընդոտ չի հանդիսանում, որպեսզի իրենք օրինակ այսօր օրակարգում ներառեին բացի նախագահի տեղակալի ընտրությունից նաև որոտանում տեղի ունեցող դավաճանական պրոցեսներին։ Թող հարցը ներառեին, գոնե քննարկման ենթակա որոշում կայացվել, արտահերթ նիստ հրավիրել և հանձնաժողով հրավիրել այն պատասխանատու սուբյեկտներին, որոնք այսօր պետք է տան բացատրություն և մեզ և մեր քաղաքացիներին, թե ինչ է կատարվում Հայաստանի պետական սահմանին։ Եվ նաև պետք է բացահայտենք, որ ամենակարևորն է ինչ հանգամանքներում և ում հրամանով տեղի ունեցավ Հայաստանի ինքնիշխան տարածքի հանձնումը Ադրբեջանին։ Դա հանձնում էր, դա այլ կերպ հնարավոր չէ որակել, և դա պետական դավաճանություն էր։ Եվ դրա հետ կապված տրված է հաղորդում հանցագործության մասին, և որևէ ընթացք այդ հաղորդումը չի ստացել, որովհետև հրաման տվող սուբյեկտը սահմանադրությամբ նման լիազորություն ուղղակի չունի։ Ես վաղը ելույթ եմ ունենալու այս թեմայով, ներկայացնելու եմ սպառիչ պատասխաններ բոլոր հետաքրքրող հարցերին և հետաքրքիր է լինելու։ Դա առաջին անգամ օգտագործեց Նիկոլ Փաշինյանը, օգտագործելով ադրբեջանական անվանումները հայկական բնակավայրերի վրա։ Սա ևս մի դրվագ է, որ հետագայում պետք է դառնա առանձնահատուկ հետաքննության նյութ, պետք է տրվի քրեա իրավական գնահատական, որպես պետության ղեկավար, որը կոչված է ապահովել, պաշտպանել և սպասարկել Հայաստանի Հանրապետության ազգային շահը, ինչպես է իրեն թույլ տալիս հայկական բնակավայրերը կոչել ադրբեջանական հորինված անվանումներով։
մեզ համար դրանք հորինված են, որտեղ դրանք հայկական են։ Դա Հայաստանի ինքնիշխան տարածքն է։ Իսկ Հայաստանի պետական սահմանը գծվում է պետական սահմանի մասին օրենքով։ Իսկ այն շուտ տեղի ունեցել անցած տարվա նոյեմբեր-դեկտեմբեր ամիսներին, դա եղել է այդ օրենսդրության կոպիտ խախտումով, դա եղել է բանավոր փոխհմբռնման, ինչպես ինքը ասաց իր ելույթում, Ալիևի հետ բանավոր փոխհմբռնման։ Աշխարի ոչ մի նորմալ պետություն եւ ոչ մի նորմալ առաջնորդ իրեն իրավունք եւ բարոյական եւ սահմանադրական որևէ իրավունք չի վերապահելու թշնամի պետության հետ գաղտնի բանավոր փոխհմբռնումով իր պետության տարածքները հանձնի թշնամուն։